արել Արամ առաջինի հետ կապված, որ նա փորձելու է, այսպես ասած, ամենայն հայոց կաթողիկոսի եւ իշխանությունների միջև լարվածությունը թոթափել, դա միանշանակ չընդունվեց։ Նաև ձեզ խորհուրդ էին տալիս, որ չհավատալ, հա, եթե ձեզ այդպես են վստահեցրել, այդուհանդերձ պետք չի դրան հավատալ։ Ձեր մեկնաբան եւ ձեզ այդ հանդիպումից հետո որևէ մեկնաբանություն կամ դուք խոսել եք, ինչ են իրար հետ խոսել, ինչ են փոխանակվել։ Քանի որ այսօր ուխտ ենք եկել, խնդրում եմ ուղղակի մենք ոնց որ երկու բանը չխառնենք իրար, մեր ոնց որ քաղաքական օրակարգը եւ այս օրակարգը չխառնենք իրար, դրա համար այսօր ձեռնպահ կմնամ, հա, հա, մեր ձեռնպահ կմնամ, եթե հնարավոր է։ Շնորհակալ եմ շատ, հետո անպայման, բայց անպայման կպատասխանենք։ Ձեր աղոթքները, եթե այսպես մի նախադասությամբ կամ մի թեզով ասելու լինենք, ինչպես կձևակերպեք, հա։ Այ ինչի համար եք աղոթելու այսօր Մայր տաճարում։ Երևի վերջնական համերաշխության մեր հասարակության մեջ։ Շնորհակալություն։